Բամբադալյա նկարմիր բլուրը համարվում է ուրարտական շրջանին վերաբերող ամենաշատ նյութեր տրամադրած երեք հուշարձաններից մեկը։ Եվ դեռ պեղումները շարունակվում են կարմիր բլուրում, ենթադրվում է, որ ամեն ինչ դեռ այնտեղ բացված չի, նոր շերտեր կան։ Այս տարվա պեղումների մասին ինչ կասեք, ինչ եք նոր հայտնաբերել։ Այո, կարմիր բլուրը ոչ միայն Հայաստանի կամ Կովկասի, այլ ամբողջ մերձավոր արևելքի կարևորագույն հուշարձաններից մեկն է և կարծում եմ ամենաշատ նյութ տված ուրարտական հուշարձաններից մեկը։ Այստեղ մեր հետ կարող են համեմատվել Այանիսը, Վանի ավազանում գտնվող, և թերևս Բաստամը, որը ներկայիս Իրանի հյուսիսում է գտնվում։ Եվ գիտեք, գիրք կա Ստով Իլիկիխ արխեոլոգիչսկի խատկրիցի, Հայաստանից միակ հուշարձանը, որ ընդգրկված է այդ ցանկում, կարմիր բլուրն է։ 2019 թվականից մենք պայմանագիր կնքեցինք Ինսբրուկի համալսարանի հետ, մեր գործընկերների, և պեղումները վերսկսեցին, սկանավորվեց հատուկ սարքով տարածքից մոտ 4 հեկտար, և մենք կարողացանք հասկանալ նաև, թե որտեղ ունենք պոտենցիալ, նաև հայտնաբերվեցին տարբեր դամբարաններ շնորհիվ այդ սկանավորման, և մեր ավստրացի գործընկերները հիմնականում հակված են աշխատել ամրոցից դեպի հարավ ընկած հատվածում։ Պետք է նշեմ, որ անցած տարի հայկական կողմի ֆինանսավորումը շատ ավելին էր, քան ավստրիական կողմի ֆինանսավորումը, և նույնիսկ այս տարում, երբ որ ֆինանսավորում չի եղել և մենք ընդամենը որոշ փոքր գումար ենք ունեցել, որ կարողանանք ներդնել հատկապես գեոդեզիական և ուրեմն հնաբուսաբանական հետազոտությունների վրա, այլ մեր ֆինանսավորումը չի զիջում։ Այս մեր համար չափազանց կարևոր է։ Հայկական կողմը աշխատելով ամրոցից հարավ արևելք ընկած հատվածում հայտնաբերեց մի մոնումենտալ կառույց, որը իր ճարտարապետական հատակագծով հիշեցնում է հայկական միջնադարյան քարավանատները։ Սա, բայց միջնադարյան կառույց չի, սա ուրարտական ժամանակաշրջանի կառույց է, ահռելի չափերի, մոտավորապես 50 մետր, 20 մետրի վրա, առնվազն դա, որ մենք գիտենք, հա, կարող է այս ավելի ընդլայնել, որտեղ այս տարի մենք շատ անակնկալներ ունեցանք, սալահատակներով, քարից սալահատակներով, մոնումենտալ պատերով, եռամաս կառույցը, որի նմանը Հայաստանի Հանրապետությունում դեռևս չի հայտնաբերվել։ Մենք սկզբից հակված ենք կարծելու, որ գործ ունենք Արքունի Ձիանոցի հետ, սակայն արդեն հնակենդանաբանական հետազոտությունները ցույց տվեցին, որ մենք այստեղ ոչ միայն ձիեր ունենք, այլ նաև այլ կենդանիներ։ Բացի այդ, հայտնաբերված իրերը հատկապես մենք հայտնաբերեցինք մի շքեղ դոմինոյատիպ ուլունքահատիկ, որը ակնհայտորեն ներմուծված է, և դժվար թե Արքունի Ձիանոցում նման ուլունքահատիկ ընկներ ինչ-որ մեկի վզից։ Այս տարի հայտնաբերեցինք ապարանջանի մի հատված, այսինքն մեր համար ավելի հավանական է թվում քարավանատան տարբերակը, քարավանատան, այսպես ասած, նախատիպի տարբերակը, կամ նաև Իսրայելում, Պաղեստինում նման կառույցներ կան պեղված, որոնք նաև մեկնաբանում են որպես շուկա։ Երկու տարբերակներն էլ ֆանտաստիկ են, և այստեղ ինչ կարող եմ ասել, այստեղ տասնյակ տարիների պեղելու ներուժ կա։ Մենք կենտրոնանալու ենք միայն այս կառույցի և նրա շրջակայքի վրա, և անցած տարի մեկ դամբարան էլ ենք նաև պեղել, Երկաթե Դարյան, 10-ից 9-րդ դարի թվագրվող։ Այս եկող տարի հավանաբար գարնանը կպեղենք նաև մեկ այլ դամբարան, և հայտնաբերել ենք անոթներ, սափորներ, դաշույն, նիզակի ծայր, արել ենք հնաբուսաբանական հետազոտություններ, ինչը ցույց է տվել, որ հանգուցյալի հետ նաև այդ սափորներում, անոթներում նաև հարիսայանման ուտելիք են դրել, որպեսզի նրանք ոնց որ ուտեին հանդերձյալ աշխարհում, սա եւս շատ հետաքրքիր տեղեկություն է մեզ։ Եվ մյուս տարի, գիտեք, արդեն խոսել ենք հանգանակության մասին, որ հանգանակությունը հիմա գնում, և մենք մտադիր ենք, որպեսզի այդ ամբողջ տարածքը պեղել մյուս տարի, և այնուհետև ամրակայել և ծածկի տակ առնել ու դա դարձնել կարմիր բլուրի
այսպես զբոսաշրջիկների այցելուների համար շատ ցանկալի վայր։ Այսինքն Կարմիր Բլուրում միայն ուրարտական շրջ չի։ Կարմիր Բլուրում մենք արդեն իսկ խորհրդային տարիներին պեղումների ժամանակ պարզ դարձավ, որ այնտեղ գոյություն ունեն նաև նախաուրարտական շերտեր, որոնք գլխավորապես վերաբերվում են Քրիստոսից առաջ 12-ից 9-րդ դարերին։ Մենք նաև ունենք ոչ միայն ուրարտական, հա, այսինքն Ռուսա երկրորդի ժամանակաշրջանի Քրիստոսից առաջ 7-րդ դարի կեսերի շերտել, այլ նաև հիմա վստահ կարող ենք ասել հետ ուրարտական շերտեր, որը ֆիքսվեց նաև հայ-ավստրիական պեղումների արդյունքներով արշավախմբի, եւ այնտեղ կա նաև Աքեմենյան ժամանակաշրջանի շերտեր, եւ կան հելենիստական դամբարաններ, ինչպես նաև Կարմիր Բլուրում ամենտեղ կարելի է նաև հաճախ գտնել Միշնադարյան ջնարակած խեցեղեն, եւ նաև Կարմիր Բլուրը որպես հուշարձան սկզբից հայտնի է եղել ոչ թե ուրարտական առումով, այլ որպես Միշնադարյան հուշարձան, որովհետև նրա վերնամասում, ամրոցի այդ վերնամասում եղել է Միշնադարյան մատուռ։ Այսինքն Կարմիր Բլուրը բազմաշերտ հուշարձան է, եւ մենք ուզում ենք ծառեր նաև տնկել նախկին թանգարանի դիմաց, եւ տեսանք կառույցը բացվում, եւ այնտեղից գտանք արդեն Կուր Արաքսյան ժամանակաշրջանի խեցեղեն, վաղ բրոնզի դարի, այսինքն մոտ 5000 տարի առաջվա խեցեղեն, եւ սա նաեւ մեզ հիմք է տալիս որոշակիորեն ենթադրելու, որ Կարմիր Բլուրում նույնիսկ կարող են լինել վաղ բրոնզե դարյան Կուր Արաքսյան ժամանակաշրջանի նաեւ շերտեր։ Ինքը չափազանց մեծ պոտենցիալով հուշարձան է, եւ վերջի տարիներին, գիտեք, շինախ պահանվեց այնտեղից, լույսերն են դրվել, նոր ավտոկայանատեղի է ստեղծվել, կամերաներն են դրվել, տեսահսկող աղբամանները, ցուցանակների համար տեղերը նոր պահակակետ, սանհանգույց, եւ այս ամենը նաեւ մեծապես փոխեց պատկերացումները Կարմիր Բլուրի մասին։ Հիմա մարդիկ գալիս են, սիրով զբոսնում են այնտեղ, եւ նաեւ այցելուների թիվը բավական մեծ թվով աճել է։ Մենք նաեւ իհարկե շատ մեծ աշխատանք ունենք մեր զբոսաշրջային կազմակերպությունների եւ անհատ զբոսաշրջիկների հետ, եւ կարծում ենք, որ մյուս տարի մենք այն ինչ որ ունենք այսօր, մենք դա պետքա կրկնապատկենք։ Իսկ օրինակ հաջորդ տարի, ասենք այս տարի արդեն փակվել են, հնարավոր է զբոսաշրջիկը գա եւ այդ բացված, որ ասեցիք, այս հյունազարդ այդ սրահը տեսնեն։ Մենք ոչ միայն հնարավոր է, մենք նաեւ ծրագրեր ենք արել հնագիտությունը այսպես ավելի հասանելի դարձնելու համար, եւ ունեցել ենք բազմաթիվ զբոսաշրջիկներ, այցելուներ, նաեւ մեր հայրենակիցներից, ովքեր եկել են եւ իրենք են իրենց մասնակցությունը այս կամ այն չափով բերել իրականացվող պեղումներին ու զգացել են այդ փոշին, այդ ինչ որ մաքրել են խոզանակով, հա, որտեղ մենք շատ իրեր չենք կարող, շատ գործեր չենք կարող նրանց վստահել, բայց իրենք այդ հնագետ լինելու հաճույքը, այդ ժառանգությունը, մեր պատմությունը բացահայտելու այդ ամբողջ, այսպես ասած, հաճույքն ու պատասխանատվությունը զգացել են, ու մյուս տարի դա շարունակվելու է, ինչպես Էրեբունիում, այնպես էլ Կարմիր Բլուրում։ Եվ Կարմիր Բլուրում այդ բոլոր հայտնագործությունները, հա, պեղված իրեր են, մեզ ինչ գիտական հիմք է տալիս, մենք ինչ կարող ենք դրանով ապացուցել կամ գիտական աշխարհին ինչ կարող ենք ասել։ Մենք եւս մեկ անգամ խոսում ենք Կարմիր Բլուրում բացված կառույցներով։ Առաջինը, որ Կարմիր Բլուրում կյանքը շարունակվել է հրդեհից հետո, նաև հետ ուրարտական ժամանակաշրջանում, սա Երևանդունիների ժամանակաշրջանն է, երբ որ հայկական թագավորություն, Երևանդունիների դինաստիայի հայկական թագավորությունը ստեղծվեց, սա չափազանց կարևոր է մեր հնագիտության, մեր պատմության համար։ Երկրորդը, բացվում է մոնումենտալ կառույց, որը մեր միջնադարյան քարավանատների նախատիպն է, այսինքն մենք կարող ենք խոսել ժառանգականության մասին։ Սա մեկ կարևոր ապացույց է, որը ցույց է տալիս, հա, որ հենց մենք ենք այս ամենի ժառանգորդը։ Եվ հետագայում մեր միջնադարյան քարավանատները նաև տրանսֆորմացվում են ախորների, այսպես ասեմ, հա, ճարտարապետա հատակագծային այս հորինվածքների մեջ։ Այսինքն այստեղ մենք ունենք մի հատ երկար շարունակականություն եւ ժառանգություն։ Եվ երրորդը, կարծում եմ, որ սա կարող է
Հայաստանի հանդեպ հետաքրքրությունը մեծացնի, սա կարող է բազմաթիվ այցելուներ բերի, որովհետև պատկերացրեք մարդկանց ասեք, եկեք գնանք 2700 տարվա քարավանա տնում, նկարվենք, քայլենք, այդ տեղ նայենք, տեսնենք, աշխարհում եթե նման տարբեր երկրներ նման կառույցի կեսը ունենային, հիմա կարող է այնտեղ այցելուների հոսք լիներ։ Նույնը մենք պետք է անենք։ Եվ Ադրբեջանը, հա, վերջին տարիներին մեր հայկական լեռնաշխարհում, Հայաստանում ուրարտական հետքը հերքելու քաղաքականություն է վարում։ Մենք ինչով ենք հակազդում, հաշվի առնելով, որ շատ-շատ բան ունենք ապացուցելու, ցույց տալու իրենց իհարկե։ Տեսեք, առաջի բանը, որ ձեզ ես պետք է ասեմ, առաջի բանը ճիշտ տեղեկացված լինելն է, որովհետև եղել են դեպքեր, որ մեր ոչ ճիշտ տեղեկացված լինելով մենք վնասել ենք ինքներս մեզ։ Մենք շատ հաճախ շփոթել ենք, հա, տերմիններ, օրինակ Իրանի, Ադրբեջան նահանգը, կարևմեցան եւ արևելյան նահանգներ, որոնք ոչ մի կապ չունեն ներկայիս պետության, Ադրբեջան պետության հետ, եւ շատ հաճախ մարդիկ լսելով, օրինակ տարբեր քարտեզների վրա տեսնելով այդ Ադրբեջանը, որը մեր համար շատ-շատ լավ է, որ դրված է այնտեղից վերևը ոչինչ չկա, Արաքսից հյուսիս, հա, մենք խառնվում ենք, չգիտեմ, սկսում ենք ինչ-որ Facebook-ում եւ այլն, եւ կարեւոր է այստեղ մասնագետներին հարցնել։ Այստեղ ամենակարևոր բանը մենք ինչ էլ ուզենանք անենք, հա, ճիշտ սիստեմ ստեղծելն է։ Իրանք ունեն սիստեմ, իրանք ունեն համակարգ։ Եթե իրանք կարողանում են խեղաթյուրել, դա անում են սիստեմով։ Եթե մենք, ես, դուք, մնացածը առանձին դրա դեմ պայքարենք, մեր օգտակար գործողությունների գործակիցը լինելու է ցածր։ Պետք է լինել համակարգ, որը պետության կողմից պետք է ուղղորդվի այդ գիծը։ Մյուս կարևոր բանը, դա արդեն մեզ է վերաբերվում, ամեն մեկից, դա տեր լինելու պատասխանատվությունն է, մեր ժառանգությանը տեր լինելու, որովհետև ժառանգությունը կապ չունի մեր ուրարտացիները հայեր են, թե հայեր չեն, ուրարտուն հայկական է, թե հայկական չի, կարևորը նաեւ թե ով է տեր լինում դրան։ Եթե մենք տեր լինենք, մերն է լինելու։ Դուք երբևէ մտածել եք Stonehenge-ի մասին, որ դա անգլիական չի։ Չէ, չէ, բայց Stonehenge-ը կառուցել են անգլիացիներից մի 2000 տարի անգամ ավել շատ լրիվ ուրիշ մարդիկ։ Բայց քանի որ Անգլիան տեր է դրան, մենք բոլորս, երբ որ Անգլիայի մասին խոսում ենք, մեր առաջի ասոցիացիաներից մեկը նաև Stonehenge-ն է գալի։ Եվ մենք պետք է տեր լինենք ուրարտուին ու մեր մյուս ժառանգությանը։ Երբ որ մենք տեր լինենք, լիքը հարցեր ուղղակի փակվելու են։ Էսա շատ կարևոր։ Ես ելի եմ այս օրինակը բերել, պատկերացրեք, երբ որ կենասներով, ասենք, կեն սեղանի շուրջ նստած են, կենասներ են խմում ծնողների կենացը, հա, եւ սկսում են խմել ծնողների կենացը, հա, բայց մենակ խմում են։ Եվ դու ունես հարևան քո ծնողների կողք ապրող, որը տեսնում է, որ ասենք իրան ծավակները տեր չեն կանգնում իրանց ծնողներին, գալիս է, ինչ որ նվեր է տալիս, նայում է, ուշադրություն է գալիս, եւ ժառանգությունը հաճախ նաեւ ծնողները տալիս են այդ, այսպես ասած, ճակերտների մեջ բարի հարևանին։ Այստեղ պետք է տեր լինել մեր ժառանգությանը, մեր ժառանգությունն էլ ինքը, հա, կարելի է այլաբանորեն նաեւ համարել որպես մեր ծնող, որտեղ մենք սնվում ենք իրանից։ Իսկ փաստորեն մեզ մոտ այդ համակարգված, հա, քաղաքականությունը։ Ոչ, մեզ մոտ համակարգված այդ մեզ մոտ ցավոք նախ մենք պետքա, գիտեք ինչ կա, դա մենակ պետությունից չի, դա նաև մեզանից է, եւ մենք այս պարագայում, ես, մյուսները, շատ գիտնականներ, շատ-շատ մարդիկ պետքա իրանց էգոները դնեն մի կողմ։ Մենք կարող ենք ունենալ տարբեր կարծիքներ, տարբեր ամբիցիաներ, բայց կան հարցեր, որտեղ մենք մեր էգոները պետք է դնենք մի կողմ։ Սա առաջի հերթին նաև էգոների մի կողմ դնելու խնդիրը, հա, որովհետև չեմ ուզում շատ բաներ բացել, հա, եղել են դեպքեր, երբ որ մեկը ֆիլմ է նկարել ուրարտուի մասին, մեկը չի թողել նկարել եւ ամեն ձև խոչընդոտել է, ասել է, բա մենք նկարել ենք, ինչի՞ իրանք պետք է նկարեն։ Այս էլ հո մենք ենք, չէ՞, մենք մեզ վնասում։ Այսինքն կա էգոների խնդիր եւ մենք պետք է հասկանանք, որ կան վերարժեքներ։ Եվ այդ վերարժեքների մեջ մենք պետք է մեր էգոները, մեր ամբիցիաները դնենք մի կողմ եւ աշխատենք այդ ընդհանուր գաղափարի համար։
Այս պարագայում արդեն սիստեմը կսկսի գոնե, սկսկսի աշխատել, շարժվել։ Եվ Էրեբունիում պեղումների մասին ինչ կասեք։ Էրեբունիում այս տարի հայ-ֆրանսիական արշավախումբը համառը իրականացրեց պեղումներ, շատ-շատ հետաքրքիր էր, ֆրանսիական կողմը Իուպշա Աստծուն նվիրված Սուսի տաճարի մերձակայքում Սյունազար դահլիճում էր պեղումներ իրականացում, այստեղ էլի Երևանդունիների այդ հետ ուրարտական ժամանակաշրջանն է բացվում, Քրիստոսից առաջ 7-րդ դարի վերջ, 6-րդ դար եւ մեր պատմության համար նոր փուլեր են բացահայտվում։ Սա շատ-շատ կարևոր է եւ եւս Էրեբունիում ցույց է տալիս ժառանգականություն, ընդ որում սրանք եւս մոնումենտալ կառույցներ են, շքեղ սալահատակ բացեց ջրահեռացման կամ ջրատար համակարգի մի հատված բացվեց այնտեղ, հայկական կողմը պեղումները իրականացվում արդեն ամրոցից դուրս տեղակայված բլրաշարին եւ այստեղ մեր համար կարևոր է հասկանալ, թե հասարակ մարդիկ ինչպես են ապրել։ Եվ մենք արդեն կարող ենք ասել խաղող է գտնվել այնտեղից, նա բուսաբանական հետազոտություններից, այնտեղ կարող ենք ասել, որ ինչ ուտելիքներ են կերել, արդեն շատ-շատ կարևոր է, մի քանի ամբողջական խեցեղեն են գտել, նրանց տների տեսակներն ենք կարողացել հասկանալ, եւ այնտեղ եղել է աղետ, ինչ որ մի փուլում հավանաբար 7-րդ դարի վերջին կամ 6-րդ դարում Քրիստոսից առաջ, այնտեղ լուրջ աղետ է, հավանաբար կլիմայական, բնակլիմայական աղետ է լինում, գուցե երկրաշարժ կամ կլիմայական խնդիր, եւ այս ամենը վերափոխվում է արագ, այս վաղ շերտերի վրա կառուցում են ուրիշ տներ, ուրիշ կառույցներ։ Սա եւս շատ-շատ հետաքրքիր է մեզ համար, այստեղ պետք է էլի մյուս տարի եւս շարունակել։ Իդեպ ասեմ, մի քանի օր հետո մենք արդեն վերջացնում ենք այդ Սուսի տաճարի վերաբերող VR-ի ծրագիրը, երբ որ այցելուները գալով Էրեբունի եւ հատուկ տոմս գնելով կաղանալու են արդեն վիրտուալ ուղևորություն կատարել ուրարտական Սուսի տաճար եւ պաշտամունքային համալիր, իրենք տեսնելու ոնց են իրենց կողքը լինելու, մասնակցելու ծեսերին, մտնելու տեսնելու արքային, թակուհուն, արքայազնին եւ այլն, այսինքն այսպես շատ հավես ծրագիրա, որը կփոխի էլի թանգարանի նկատմամբ անկալումը, հիմա էլ ներկապահին, հենց հիմա, նույնիսկ 3 մենք աշխատում ենք Լուվրի հետ, հին մերձավոր արևելքի դեպարտամենտի հետ թանգանի ցուցադրությունը փոխելու համար եւ մեր Էրեբունում նրանք են մեզ օգնում եւ հավանաբար հունվար ամսին կդրվի մրցույթը սցենոգրաֆիայի եւ 2024 թվականի ապրիլին նախատեսվում է, որ այստեղ մենք կունենանք նոր լրիվ նոր նաև հագեցած ինտերակտիվ լուծումներով ու տեխնոլոգիաներով նոր թանգարան։ Պարոն Բադալյան, փաստորեն Էրեբունիում, Կարմիր Բլուրում եւ մեր մյուս հնավայրերում բոլոր այս պեղումները եւս մեկ անգամ ապացուցում են, որ մենք այստեղ եղել ենք, մեր քաղաքական մեր հիմքը հենց այս հայկական լեռնաշխարհում դրվել է դեռևս հնագույն ժամանակաշրջանում։ Դա վաղուց է ապացուցված, դա նաև ապացուցում են ԴՆԹ հետազոտությունները, դրանք ոչ միայն Էրեբունիում եւ այլ ավելի շատ-շատ հնագույն ժամանակաշրջանի հուշարձաններում, այստեղ կարևոր բանը, այո, մենք այստեղ եղել ենք, մենք այստեղ կանք, բայց մենք պետքա տեր լինենք այս ամենին։ Մեր նախնիները թողել են մեզ այս ամենը, որ մենք տեր լինենք եւ փոխանցենք մեր հաջորդ սերունդներին։ Սա շատ-շատ կարևոր է, որովհետեւ ինչքան մենք ուզում ենք գնանք ինչ որ գիտաժողովների կամ տեղ ասենք, գիտեք, սա մերն է եղել, մենք աշխարհի ամենահին ազգերից ենք եւ այլն, քո կողքի գործընկերը նայում է շատ լավ, բայց ինչքանով ես դու դա պահպանում, ինչքանով ես դու հոգ տանում դրա մասին, այս սրանք են շատ կարևոր։ Նույն չէ, չափորոշիչներ կա հուշարձանների պահպանության մասին, ժառանգության պահպանության մասին, ինչքանով ենք մենք համապատասխանում դրանց, եւ այս ամեն մեկիցս կարևոր է փոքր հասակից երեխեքին սովորացնել, թե ինչքան կարևոր է տեր լինել քո ժառանգությանը։ Դրա համար տարբեր ամեն անգամ Արարատին նայելուց, հա, պետք է երեխեքին սովորացնել, որ դա մեր սրբազան լեռն է եւ պատմել իր մասին, հա, որ ինքը սիրի Արարատը, ինքը Արարատը սիրելով ինքը Հայաստանն է սիրելու։ Այս սրանք բաներ են, որ
տեսեք, մի հատ ինձ ժամանակին իմ դասախոսներից մեկն էր պատմում, ասում էր, գիտես, մի հատ այնպես պատմություն կա, որ գերմանացին երեխայի հետ գնում է խնձորի ծառի կողքով, երեխան խնձորը վերցնում ու քաղում է։ Գերմանացի հայրը այդ ճյուղից, որտեղից խնձորն է քաղել, վերցնում եւ փող է կախում, որպեսզի հասկանա, որ իր երկրի խնձորի ծառը եւ խնձորը աճող արժեքը իրան չպետք է վերցնես ու մսխես։ Այս գաղափարները, որ մեր մեջ պետքա, ու ես ասում եմ, էլի մենք բոլորս պետքա, եթե մենք ուզում ենք մեր տեղը արևի տակ ունենալ, մենք մեր էգոները, մեր ամբիցիաները պետքա դնենք մի կողմ։ Բոլոր բնակավարները։ Այո։